ասում է իրեք երեխա ունես, ղերքդ գլուխդ հավաքի։ Իմտղեն շատ էր արգելում իրան, որ այդ գործը ինքը չանի։ Որի արդյունքում նա ճաղերի ճաղերի ետևում է հայտնվում։ Ասեց, ես չեմ կարա։ Դու պահի քո թորնի, քո թորներեն դու պիտի պահես։ Որ նա շարը ցավում է, ստամոքսը ցավում է, շատ կները կարենահուսում է։ Մի անտանելի վիճակ է։ Բա քաֆտարացել է, էս ա եղել։ Ալկաշես։ Մեծ եղբայրն էլ ընտանիքն է պահում այդ խեղճ երեխին։ Քեչեսովից կմեռնեն, այն էլ 3-րդ տարին արդեն մնման են դասարան։ Ես չեմ կարա երեխեքին մանկատուն կամ մի օր այդ տեղ տամ։ Իմ ձեռքը տակ ես կպահեմ։ Սև հաց եմ ուտում, թե սև ուտեմ։ Սև եռանկյունի դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։